Fortuna եթերում լրատվության հերթական ժամն է, մոլորակ լրատվական շարունակում է աշխատել ուղիղ եթերում եւ այսպես այս ժամի ստացված տվյալների համաձայն Լոռու մարզպետարանում իրավիճակը լարված է, ոստիկանությունը աշխատում է հատուկ ռեժիմով, քանի որ այնտեղ են ժամանում ընտրատարածքային ընտրատեղամասերի ներկայացուցիչները։ Ինձ հուշում են, որ այդ տեսանյութը մոնտաժման փուլում է, մենք այն կներկայացնենք անմիջապես վարկյաններ, այնց մինչ այդ կլսենք Դիաննա Մարտիրոսյանին, ով ևս աշխատում է Լոռու մարզպետարանում։ Դիաննա, այդտեղ գիտեմ, որ իրավիճակը լարված է, արդյոք հաջողվում է տեղեկություններ կորզել հանձնաժողովներից, արդյոք այդ իրավիճակը չի խանգարում ձեզ։ Սարգիս, ասեմ, որ մենք էլ ենք աշխատում հատուկ ռեժիմով, լարված է այնքանով, որ տեղամասերը երևի շատ են ու չեն հասնում արագ հանձնել իրենց պարկերը, սակայն գրքերը թեժանում են, ասեմ, որ որովհետև քանի գնում շատանում են այդ տեղամասերի նախագահները։ Մենք փորձում ենք հնարավորինս շատ տեղամասերի թվային պատկերներ ներկայացնել Ֆորտունա մարզային հեռուստաընկերության հեռուստադի տողին։ Ինչանալ ստացվում, չգիտեմ։ Լսում ենք արդեն թվային։ Թիվ 31-0 տեղամասում պատկերը հետևյալն է. 1740 ընտրողից մասնակցություն է ունեցել 596 մարդ, որից 186 մարդ քվեարկել այո, 374 մարդ ոչ և 34 անվավեր քվեաթերթիկ են ունեցել։ Աղբատ համայնքում ընտրության իրավունք ունեցող 624 մարդոց 395 մարդ օգտագործել է իրավունքը, 293 մարդ ասել է այո, 90 մարդ ոչ և 12 անվավեր ձայն ունենք։ Վանաձորի 31-07 տեղամասում ընտրություն կատարելու հնարավորություն է ունեցել 1845 քաղաքացի, սակայն մասնակցել է 788 մարդ, որոնցից 316-ը քվեարկել է մայր օրենքի փոփոխությանը կողմ, 429 դեմ և 43 ձայն անվավեր է համարվել։ Մարտ համայնքում 396 մարդուց ընտրություններին գնացել են 248 մարդ, 148-ը քվեարկել է այո, 85-ը ոչ և 15-ը անվավեր ձայն ունենք։ Աթան համայնքում 131 մարդ իր կարծիքն է հայտնել փոփոխության վերյալ, սակայն 111-ն է կարծում, որ փոփոխությունն անհրաժեշտ է, 20 մարդ կարծում է դրա անհրաժեշտությունը չկա և 0 անվավեր քվեաթերթիկ։ Թիվ 31-54 տեղամասում 297 ընտրողից 138-ը մասնակցել է ընտրություններին, 92-ը կողմ ձայնով, 39 դեմ և 6 անվավեր։ Շամլուխ համայնքում պատկերը հետևյալն է. 75 մարդ ընտրության իրավունք է ունեցել, 46 ընտրող գնացել է ընտրություններին, 30-ը քվեարկել է այո, 12-ը ոչ և 4 անվավեր ձայն։ Այժմ ընդհանուր պատկերը, ինչպես խոստացել էի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից 3861-ը կողմ է մայր օրենքի փոփոխությանը, 1938 մարդ դեմ է քվեարկել և 265 ձայն ճանաչվել է անվավեր, այս տվյալները մինչ այս ժամը մեր ներկայացրած ամփոփ տեսքով ընդհանուր պատկերներ, Սարգիս։ Առաջիկա թողարկումներին խոստանում եմ ավելի շատ տեղամասեր փորձել։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ Լոռու մարզպետարանից այնտեղ տեղակայված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկից հաղորդում էր Դիաննա Մարտիրոսյանը, և այժմ խոստացված տեսանյութ այն մասին, որ Լոռու մարզպետարանում լարված իրավիճակ է, ոստիկանությունը աշխատում է ուժեղացված ռեժիմով, որպեսզի խնդիրներ չառաջանան, իսկ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների առջև հերթեր են գոյացել։ Լոռու մարզպետարանում իրավիճակը լարված է, այստեղ են ժամանում քվեարկության տեղամասերի ներկայացուցիչները, իրենց հետ բերելով բոլոր տեղեկությունները հանրաքվեի հետ կապված։ Այստեղ տեղակայված է 3 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, որոնք վերահսկում են 100-ից ավելի ընտրատեղամասերի աշխատանքը։ Այստեղից են կես ժամը 1 հաճախականությամբ ներկայացվում տվյալները, Լոռու մարզպետարանում աշխատում են Դիաննա Մարտիրոսյանը, Վաչե Մատինյանը և Անի Հարությունյանը։ Քվեարկության տեղամասերից շատերում արդեն հաջողվել է ամփոփել հանրաքվեի արդյունքները, դրանք մոլորակը ներկայացնում է ամենաառաջինը, հետևեք մեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք թողարկում, այժմ կրկին կապ ենք հաստատում Լոռու մարզպետարան, որտեղ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկում էլ աշխատում է Անի Հարությունյանը։ Անի, գիտեմ, որ մարզպետարանում լարված իրավիճակը հատկապես քեզ համար է խոչընդոտներ ստեղծում և չես կարողանում ամբողջացնել տվյալները, արդյոք հաջողվել է այս անգամ ունենալ տեղամասերից տվյալներ, ինչ կարող ես փոխանցել։ Խնդիրը կուտակումներն են, սակայն փորձեցի որևէ բան ճշտել, 29 հանրաքվեի ընտրատեղամասում 54
35 արդեն ներկայացրել են տվյալներ, արդյունքների վերջնական տեսքի մասին խոսել դեռ վաղ է, սակայն ԱՅՈ-ի եւ ոչի հարաբերակցության մասին խոսելիս նախնական տվյալներով ԱՅՈ-ն գերակշռող դիրքերում է։ Ավելի ուշ կներկայացնեմ հստակ լայն պատկերը, այս պահին այսքանը սարքիս։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, Լոռու մարզպետարանից հաղորդում էր Անի Հարությունյանը, ով աշխատում է ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկում, և ստեղծված հերթերը խոչընդոտներ են ստեղծում տեղեկություններ ստանալու կապակցությամբ, սակայն դա առաջիկայում շատ արագ կհարթենք։ Սա ունե մինչ Վանաձորից տվյալներ Վանաձորի քվյաթերթիկների մասին տեղեկություններ կհաղորդի Վաչե Մատինյանը, տեղեկացնեմ, որ Ստեփանավանում եւ Տաշիրում ու նաեւ Ստեփանավանի եւ Տաշիրի տարածաշրջաններում արդեն որոշակիորեն պատկերը պարզ է, քանի որ բազմաթիվ ընտրատեղամասերում ամփոփել են եւ հաշվել են քվյաթերթիկները, եւ այսպիսով մոտավորապես նախնական տվյալներով այսպիսի թիվ է ստացվել. Ստեփանավանում եւ Տաշիրում 70%-ից ավելին ընտրություն ընտրությանը մասնակցած քաղաքացիներից 70%-ից ավելին քվյարկել են ԱՅՈ, եւ համապատասխանաբար 25%-ից ավելին ոչ։ Իսկ հա Վանաձորում պատկերը հակառակն է, այստեղ գերակշռում է ոչը, Վանաձորի ընտրատեղամասերից տեղեկություններ կիմանանք Վաչե Մատինյանից, ով եւս աշխատում է Լոռու մարզպետարանում ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկում։ Վաչե, ինչ է հաջողվել պարզել, արդյոք ստացված նոր տեղամասերը եւս այսպես ոչով են աչքի ընկնում։ Սարքիս, ես նորից ևս կներկայացնեմ վեց տեղամասեր ու ասեմ, որ նորից ոչ են հիմնականում. 30 կոտրայք 11 տեղամասի 1259 ընտրողներից մասնակցել է 504-ը, ընդ որում 124-ը քվյարկել են ԱՅՈ, 353-ը ոչ, իսկ 25 քվյաթերթիկ ճանաչվել է անվավեր։ 30 կոտրայք 14 ընտրատեղամասի 1556 ընտրության իրավունք ունեցողներից 461-ն են մասնակցել, 118-ը քվյարկել են ԱՅՈ, 308-ը ոչ, 36 քվյաթերթիկ ճանաչվել է անվավեր։ 30 կոտրակ 15 ընտրատեղամասի 1878 քվյարկության իրավունք ունեցողներից 681-ն են մասնակցել, 221-ը քվյարկել են ԱՅՈ, 430-ը ոչ, իսկ 28 քվյաթերթիկ ճանաչվել է անվավեր։ 30 կոտրակ 30 ընտրատեղամասի 1928 ընտրողներից 408-ն են մասնակցել, 299-ը քվյարկել են ԱՅՈ, 501-ը ոչ, 37 քվյաթերթիկ ճանաչվել է անվավեր, եւ 30 կոտրակ 24 ընտրատեղամասի 1958 քվյարկության իրավունք ունեցողներից 688-ն են մասնակցել, 189-ը քվյարկել են ԱՅՈ, 460-ը ոչ, 39-ը քվյաթերթիկ ճանաչվել է անվավեր։ Նշեմ, որ մեզ մնացել է մոտավորապես 1 տասնյակ տեղամաս, որտեղից տեղեկություն կիմանանք եւ ընդհանուր արդյունքները կներկայացնեմ ձեզ։ Վաչե, ինձ շատ հետաքրքիր է, հաջողվել է արդյոք զրուցել Տիգրան Պապանյանի հետ, եւ եթե ԱՅՈ, նա ինչ կարծիք ունի այս իրավիճակի վերաբերյալ։ Սարքիս, նշեմ, որ ներկա պահին պարոն Պապանյանի հետ չեմ կարողանում շփվել, որովհետեւ բուրըն արդյունքներն են հաշվում, արդյունքներն հաշվելուն պես անպայման կզրուցեմ եւ կփոխանցեմ ձեզ տվյալները։ Շատ բարի, եւ խնդրում եմ, եթե հնարավոր է ամբողջացնել Վանաձորի մինչ այժմ քվյարկության արդյունքների մասին տեղեկությունները եւ ներկայացնել ամբողջական պատկերով արդեն հաջորդ թողարկմանը։ Շնորհակալություն, Վաչե։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Լոռու մարզպետարանից հաղորդում էր Վաչե Մատինյանը, եւ տեղեկացնեմ նաեւ, որ մոլորակ լրատվականը, հաշվի առնելով գերծանրաբեռնված իրավիճակը եւ նաեւ քվեների հաշտման գործընթացի առաջխաղացումը, մոլորակ լրատվականը ուղիղ եթերում հեռարձակում ակում է կես ժամը մեկ հաճախականությամբ, այնպես որ մեր հաջորդ թողարկումը չի ուշանա, մնացեք մեզ հետ եւ շարունակեք հետեւել լուրերին Ֆորտունայի տեսանկյունից։